դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տիկին Խաչատրյան արդեն կլինի մոտ մեկ շաբաթ, որ թշնամի սանձազերծել է պատերազմ Արցախ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով, մինչև անգամ թշնամին թիրախավորում է Հայաստանը, մենք տեսանք մի քանի դեպքեր, ձեր դիտարկումները ինչու է այս փուլում ակտիվացել Թուրքիան, ինչու է նշում Թուրքիան, որովհետև ասել, թե մենք այսօր պատերազմում ենք Ադրբեջանի դեմ, սխալ է, որովհետև մենք տեսնում ենք, որ մենք կոնկրետ պատերազմում ենք Թուրքիայի թուրքական զենքերի դեմ և Թուրքիան ոչ մի ձև նաև չի թաքցնում իր աջակցությունը իր բարեկամ կամ հարազատ երկրի կամ ինչպես ասում են իր վիլայեթ Ադրբեջանին, ինչու ենք այս փուլում այսպիսի իրավիճակի հասել և այսօր նաև պարզ դարձավ, որ Արցախի նախագահը Արայք Հարությունյանը ևս մեկնում է առաջնագիծ, խնդրեմ։ Ասել, որ պատերազմը բոլորիս համար ինչ-որ անակնկալ էր, կամ մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի մասի համար անակնկալ էր, կլինի սուտ, որովհետև իրականում մենք գիտեինք, որ ի վերջո այս քաղաքականությունը, որը վարում են ներկա իշխանությունները, բերելու է պատերազմի։ Պարզապես ըստ իմ ունեցած տեղեկությունների այն գոնե պետք է լիներ մեկ ամիս ավելի ուշ աշնանը, սակայն տեղի ունեցավ ներկայումս հիմա։ Որն է պատճառը իմ անձնական գնահատմամբ, դա որոշակի գուցե գործողություններն ու հայտարարություններն են, որոնք կատարվել են ներկա իշխանությունների կողմից, քանի որ նրանք տեսան, որ հոկտեմբերի 8-ին տեղի ունենալու մեծ հանրահավաք եւ կարող է իրենք զրկվեն իշխանությունից, հետեւաբար հասկանալով, որ իրենց միայն կարող է փրկել այդ իշխանազրկումից, կարող է փրկել լայնածավալ պատերազմը, կատարեցին որոշակի հայտարարություններ, որի արդյունքում խրտնեցրեցին թշնամուն։ Դուք իրավացի եք, որ սա պատերազմ է ոչ թե Ադրբեջան-Արցախ, այլ Արցախը եւ Հայաստանը պատերազմում են եւ Թուրքիայի դեմ, եւ Իսրայելի դեմ, եւ միջազգային տերորիստների դեմ։ Այո, սա սարսափելի պատերազմ է, որին մենք դիմակայում ենք, հաղթում ենք եւ հաղթելու ենք։ Այն ինչ Ադրբեջանը նախաձեռնեց, իհարկե Ադրբեջան ասելով եկեք հասկանանք Թուրքիան, առաջին հերթին վնասում է իրեն, որովհետև արդեն կան տեղեկություններ, որ այն տերորիստները, այն ահաբեկիչները, ում նրանք բերել են, որպեսզի մեր վրա գրոհեն եւ մեզ սպանեն, այսօր հարձակվում են նաև Ադրբեջանի բնակիչների վրա, բռնաբարությունների մասին հաղորդագրություններ ենք մենք ստանում, ավելին Ադրբեջանի ազգային փոքրամասնությունները, լեզգիները, թաթերը եւ այլն այսօր ըմբոստանում են, անգամ իրենց բարձրաստիճան պաշտոնյաները, падգամավորներ հայտարարություններ են տարածել, որ ազգային փոքրամասնության ներկայացուցիչները չենթարկվեն Ալիևի հորդորներին եւ չգնան զինվորական ծառայության, ինչի ֆոնին նաև Ադրբեջանը փակել է օդային սահմանը եւ թույլ չի տալիս, որ իր քաղաքացիները տեղաշարժվեն։ Ադրբեջանում կա իհարկե ինֆորմացիոն բլոկադա, բայց այդ ազգային փոքրամասնության ներկայացուցիչները պետք է մի բան հասկանան, որ իրենց ուղարկելով մեզ վրա պատերազմի, առաջին հերթին բնաջնջում են հենց իրենց, որովհետև են բոլոր մարդիկ, են բոլոր Թուրքի համազգեստով մարդիկ, ովքեր գալիս են մեր սահմանի վրա, իրենք այլընտրանք չունեն, քան մահանալն է։ Ես ուզում եմ անդրադառնալ, ուզում եմ նախ հայտարարել, որ մեր տղաները իրենց առջև դրված խնդիրները կատարում են իդեալական, ես իրենց պաշտում եմ, ես իրենց շատ շնորհակալ եմ։ Ես շատ ճիշտ եմ գնահատում այս փուլում Արցախի նախագահ Արայք Հարությունյանի քայլերը, որոնք միտված են համախմբման եւ այն, որ այսօր նա գնաց առաջնագիծ նույնպես ողջունում եմ, այստեղ չի կարող լինել որևէ քաղաքական մոտիվ եւ ես խնդրում ու պահանջում եմ, որպեսզի այս ամեն ինչը մեր ազգային պայքարը չվերածեն քաղաքական կեղտոտ խաղերի։ Ես իհարկե առաջնագծում, ինչպես Արցախում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության առաջնագծում ունեմ ընկերներ, բարեկամներ, ում հետ խոսելիս ասում են, որ ամեն շատ ճիշտ է կազմակերպված եւ այն ոգին,
որ արկա է այսօր մեր պաշտպանության բանակում, շատ բարձր է եւ շատ ճիշտ է, շատ պրոֆեսիոնալ է։ Սրա համար ես անկեղծ պետք է լինեմ, գուցե մի քանի ամիս առաջ ես դերահավատորեն էի սրան վերաբերվում, չէի պատկերացնում, որ այսպես իրոք Արցախի ներկայաշխանությունները կկազմակերպվեն ու ողջունում եմ դա։ Սա կապված է, որ մենք տեսանք նախկին ռազմական գործիչները ևս գնացին իրենց հարցությունը հայտնելու, այսինքն բոլորը գնում են մի կողմ իրենց քաղաքական հայացքները եւ հանուն հայրենիքի է այսօր մեր պայքարը։ Տեսեք, խնդիրը նրանում է, որ ոչ բոլորն են դնում իրենց քաղաքական ամբիցիաները եւ սելֆի անելու եւ բանաստեղծություն հրապարակելու իրենց մղումները, եւ ոչ բոլորն է, որ հայրենասիրական մղումներով այսօր սահմանագծին են։ Ուրեմն ես ուզում եմ անդրադառնալ մի հրապարակման, որը կատարել էր օրեր առաջ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը եւ այսպիսի մի հրապարակում է արել տեղադրելով Նիկոլ Փաշինյանի լուսանկարը, գրել է, որ ուրեմն էս էլ մեր գերագույն հրամանատարն է եւ ներքևում հեշթեգով գրել է չշշկռեք։ Ուրեմն առաջին հերթին բնականաբար սա բարձրաստիճան պաշտոնյայի խոսելա բառապաշար չէ, երկրորդ հերթին աղավաղում է հայոց լեզուն եւ երրորդ հերթին ուզում եմ հարց տալ, ինչ է նշանակում պարոն Միրզոյան չշշկռեք ձեր գրառումը։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն այսօր, քանի որ չի հայտարարվել պատերազմ, Նիկոլ Փաշինյանը չի հանդիսանում Հայաստանի Հանրապետության գերագույն գլխավոր հրամանատար։ Այսօր համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության գերագույն գլխավոր հրամանատարը Օնիկ Գասպարյանը, մեր գլխավոր շտաբի պետը։ Ես այս մասին չէի խոսի, եթե չլիներ Արարատ Միրզոյանի այս հայտարարությունը եւ հատկապես իր չշշկռեք անշնորհք, մեղմ ասենք, անշնորհք ձևակերպումը։ Այսօր ազգային ժողովի միայն Բարգավաճ իմ ունեցած տեղեկությունները Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորներն է, որ առաջնագիծ են գնացել են Արցախ, իսկ ինչ է անում նույն այսպիսի հայտարարություններ անող Արարատ Միրզոյանը, ով ուրեմն իր ազգային ժողովի կայքում տեղադրված CV-ի համաձայն անգամ չի ծառայել պաշտպանության բանակում եւ ունի ահա այսպիսի փոքրիկ կենսագրություն եւ այս մարդը այսօր ազգային ժողովի նախագահ է եւ մեզ բոլորիս հաթաթա է տալիս ասելով չշշկռեք։ Այսօր ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության մի շարք падգամավորների կանդրադառնանք, իհարկե ձեր թույլտվությամբ ես նաեւ առաջարկում եմ, որպեսզի մենք կատարենք որոշ զանգեր եւ հասկանանք, թե այս մարդիկ ինչու առաջնագծում չեն։ Ավելին, ասում ենք, չէ, մենք ազգային ոգին արթնացել եւ բոլորս առաջնագծում ենք, այսպես ասեմ, ես նույնպես գնացել եմ որոշակի օգնություն ցուցաբերելու, իհարկե հասկանում եք, որ առաջնագիծ չեմ մեկնել, որովհետեւ զինվորական չեմ եւ չկար պաշտպանության բանակի համապատասխան հրահանգը, լինելու պարագայում մենք բոլորս այո պատրաստ ենք, բայց բացի այս մարդկանցից, ովքեր այսօր ազգային ժողովում նստած падգամավորություն են անում։ Հարգելի Մարիամ, ես ուզում եմ մեր հանրության ուշադրությունը գրավել մի հանգամանքի վրա, որ այսօր մեր զինվորականների միջին աշխատավարձը կազմում է շուրջ 200,000 դրամ, եւ այսօր այդ մարդիկ իրենց կյանքի գնով մեզ բոլորիս կյանք են պարգևում, մեր հայրենիքին ազատություն են պարգևում։ Մինչդեռ այս падգամավորները ստանալով շուրջ 1 միլիոն ամսական գումար հաթաթա են տալիս ազգային ժողովի ամբիոնից, փոխանակ միասնության կոչեր անելու, սպառնալիքներ են հնչեցնում, ուրեմն այդպես բարձրագույն հայտարարություններ են անում, բայց այսօր թաքնված են իրենց տներում, իրենց տաքուկ անկողիներում։ Ես հարց եմ տալիս, ինչու պետք է ձեզ պաշտպանեն իմ ընկերները, ինչու պետք է ձեզ պաշտպանեն հայերը, իմ հայրենակիցները։ Այդ ինչպես է ստացվում, որ այսօր մեր ախալքալաքի հայերը, մեր սփյուռքի հայերը բոլորի կոկորդն են կրծում եւ պահանջում են վերադարձ հայրենիք, որպեսզի գնան սահմանագից, իսկ դուք այսօր ազգային ժողովի ձեր կարմիր բազկաթոռերում նստոտած չեք ցանկանում ձեր պարտքը տալ հայրենիքին։ Սրանց եկեք մի փոքր ուշ կանդրադառնանք, ես մի քանի այլ կարևոր հայտարարություն եմ ուզում անել եւ ուզում եմ, որ մենք
շատ աչալուրջ լինենք։ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը հերթական հայտարարություն է տարածել։ Հորդորում է Հայաստանի Հանրապետություն գտնվող իրենց քաղաքացիներին հեռու մնալ Երևանից հարավ ընկած հատվածներից, Սևանա լճի արևելյան ուղությամբ եւ M4, M16 մայրուղիների արևելյան ուղություններից, սկսած Դիլիջանի ազգային պարկից մինչև Տավուշում գտնվող Վրաստանի սահմանի տարածքներ գնալուց։ Եվ այդ հայտարարությունը արել է անգլերեն նաեւ տեքստով, մի քիչ ավելի ծավալուն է այն, եւ ուրեմն դեմոնստրացիաներից, ուրեմն հավաքույթներից նաեւ խուսափելու հայտարարություն է անում։ Սա մեզ պետք է այսպես փոքրիկ հուշում լինի, քանի որ մենք հիշում ենք, որ ամսի 27-ից առաջ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը արել էր հայտարարություն կոչ անելով իր քաղաքացիներին չգնալ Արցախ եւ չգնալ ուրեմն մեր սահմանամերձ շրջաններ։ Հարց է առաջանում, այդ ինչ գիտի ԱՄՆ դեսպանատունը, որ մենք չգիտենք։ Եվ խելքի գալով, այսպես ասենք, մտածելով մենք հասկանում ենք, որ այս հայտարարությունը բացարձակապես պատահական չէ։ Բացարձակապես մատնվել խոճապի չի կարելի, որովհետև տեսեք, 2 օր առաջ, երբ որ մեր Հայաստանի Հանրապետության հակաօդային պաշտպանությունը գործեց, մարդիկ խոճապի էին մատնվել։ Առանց հասկանալու թե ինչ է կատարվում, խոճապ էին մատնել, փողոց էին դուրս եկել, սա նշանակում է, որ մենք պետք է մեր քաղաքացիների նախապատրաստենք, հետևաբար ես խնդրում եմ։ Այո, երեք Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյան հայտարարություն արեց, որ պետք է փաստաթղթեր, սնունդ, մի քանի օրվա ջուր եւ տաք հագուստ պատրաստել, օգնենք, եթե լինի տագնապ, ապա օգնենք մեր երեխաներին, ծերերին եւ ուրեմն գնանք ապաստարաններ։ Ինձ հաճախ հարցնում են, հաճախը որն է երեկվա ընթացքում բավականին հարցադրումներ են ստացել, բալա, որն է որոնք են այդ ապաստարանները։ Այդ ապաստարանները մեր նկուղներն են, այդ թվում նաև ուսումնական հաստատությունների նկուղները, այդ ապաստարանները մետրոներն են, որտեղ մենք ունենք ապաստարաններ։ Եթե չկա ապաստարան, ապա Աստված հեռու պահի իհարկե նմանատիպ ինչ-որ արտակարգ իրավիճակում կարող եք բացել դռները եւ դռների հետ տակ կանգնել պարզապես ձեր երեխաների հետ միասին, ինչպես որ ուրեմն մեզ այսպես ասենք սովորեցրել էին նաև Արցախյան պատերազմի ժամանակ, երկրաշարժերի ժամանակ է այդպես արվում, բայց ես մի խնդրանք ունեմ մեր արտակարգ իրավիճակների նախարարությունը, գուցե արժե կազմակերպել ուրեմն ուսումնական ինչ-որ միջոցառումներ, իհարկե հասկանում եմ, որ ժամանակը սուղ է, բայց գուցե կարելի է կազմակերպել հատկապես մեր մարզերում, այդ նաև ինչու ոչ Երևանում, որովհետև այստեղ մենք ունենք մեծաթիվ քաղաքացիներ, մեծ թվով քաղաքացիներ, կազմակերպել ուսումնական տագնապներ, որպեսզի մեր հայրենակիցները հասկանան, թե ինչ է պետք իրենց եւ կոնկրետ ինչ պետք է անեն, հատկապես խոճապի չմատնվեն մեր երեխաները։ Բայց ինչ եմ ես կոչ անում, սիրելիներս, առանց խոճապի, առանց վախենալու, իրապես այս պահի դրությամբ մենք այդ խնդիրը չունենք, փառք Աստծո, բայց ես անձամբ այսօր մեր նկուղը պետք է կարգի բերեմ, իմ հարևանների հետ միասին, կոչ եմ անում նաև բոլոր դպրոցների տնօրեններին, հարգելի տնօրեններ, խնդրում եմ կարգի բերել ձեր դպրոցների ապաստարանները, որովհետև մեր երեխաները դպրոց են գալիս, շարունակում են դպրոց գալ, ուսումնական պրոցեսը լավ է, որ չի դադարում, եւ ուրեմն որպեսզի մենք բոլորս պատրաստ լինենք, ինչու ոչ նաև դպրոցներում ես խնդրում եմ, որպեսզի դուք կազմակերպեք ուսումնական տագնապ եւ ուսումնական տարահանման միջոցառումներ։ Մեր երեխաները, որպեսզի լինեն կազմակերպված, առաջին թշնամին այսօր մեր կլինի տագնապը։ Հարգելի մայրամ, ձեր թույլտվությամբ նաև մեր հայրենակիցներին մեկ այլ բան էլ ասեմ, շատ հաճախ հատկապես վերջին ժամանակաշրջանում ձայնային հաղորդագրություններ եւ տեսանյութեր էին տարածում, մեր քաղաքացիները վախվորած տագնապած այդ տեսանյութերը եւ ձայնային հաղորդագրությունները հատկապես Messenger-ի միջոցով տարածում էին։ Ես բոլորիդ խնդրում եմ եւ հորդորում եմ այդ ձայնային հաղորդագրությունները ոչ լսել, ոչ էլ տարածել եւ տագնապ չտարածել։ Ինչու՞։ Այդ ձայնային հաղորդագրություններում եւ այդ տեսանյութերում կան բանալի բառեր, որոնք հերթական անգամ
կներեք բարձ համար գուցե ճիշտ չի, գուցե ճիշտ է զոմբիացնում են, այսինքն նեյրոլինգվիստիկ ծրագրավորման է ենթարկում մեր քաղաքացիներին։ Ուրեմն որոշակի այդպես վախ եւ տագնապ են մտցնում նրանց մեջ։ Այս պահին դա մեզ բացարձակապես անհրաժեշտ չէ։ Այո, միակ ճիշտ ճանապարհը դա մեր պաշտոնական աղբյուրներին հետևելն է։ Այսքանը, ինչ որ ես կարող եմ խորհուրդ տալ։ Հաջորդը։ Շատ քաղաքացիներ ասում են, որ գիտեք, այսպիսի իրավիճակում խնդրում ենք մի քննադատեք Փաշինյան Նիկոլին եւ իր վարչակազմին։ Սիրելիներս, երբ որ 2 տարի առաջ դուք կատարեցիք հեղափոխություն կամ իշխանափոխություն կամ ձեզ խաբելով, մանիպուլյացիա ենթարկելով նեյրոլինգվիստիկ ծրագրավորման, ուրեմն ձեր ներուժը, ձեր հավատը օգտագործելով ազգադավ իշխանությունը եկավ իշխանության, ղեկավարումը վերցեց իր ձեռքը, ես եւ իմ նման մարդիկ, ովքեր հասկանում էին, թե ինչ է տեղի ունենում, հայտարարեցինք, որ սա բերելու է պատերազմի եւ բերելու է սարսափների, որ սա ուղղորդվել է դրսից թրքամետ ուժերի եւ գլոբալիստական սիոնիստական ուժերի միջոցով է կազմակերպվել, իհարկե ձեզ շատերը չհավատացին։ Այն ժամանակ ես ինքս մի քանի անգամ հայտարարեցի, որ եթե ես լինեի Փաշինյանի փոխարեն, հետևաբար Փաշինյանին կոչ էի անում, ուրեմն ստեղծել ջրի եւ սննդի մեծ պաշարներ, որովհետեւ մեր նման պատերազմող երկիրը եթե հայտնվեր շրջափակման մեջ, իսկ մենք արդեն այսօր շրջափակման մեջ ենք, ապա մենք պետք է մեր կռիվը տանենք եւ մեր պայքարը ուժեղ է լինելու, եթե մենք ունենանք սննդի եւ ջրի Վերադառնալով ազգային ժողովի իմ քայլի պատգամավորներին, ասեմ, որ ես առանձնացրել եմ հենց ազգային ժողովի կայքից, առանձնացրել եմ մի շարք պատգամավորների կենսագրականները, ովքեր փաստացի չունենալով լուրջ աշխատանքային փորձ, այդպես մի քանի տարվա համեն գիտենք, որ իրենք շատ երիտասարդ են, մի քանի տարվա ուրեմն ինչ-որ թեթև աշխատանքներ կատարածնելով, այսօր որոշում են մեր հայրենիքի ճակատագիր։ Երբ որ հայտարարվեց ռազմական դրություն, այս նույն մարդիկ ազգային ժողովի ամբիոնից մեծ խոսում էին, որ մենք մեր վերջին արյան կաթիլը կտանք հանուն հայրենիքի, ես ուզում եմ հասկանալ, բա հիմա որտեղ են այս մարդիկ։ Մենք գիտենք, որ լրատվականներում հայտնվեց տեղեկատվություն, որ օրինակ Դանիել Հովհաննիսյանին էին հարցել, թե ինչու սահմանում չեք, ինչու ճակատում չեք, եւ նա ասել էր, որ ինքը զինվորական, ուրեմն զինվորագրման ենթակա չէ։ Բայց այս մարդը մեծ սահմանադրություն է մեզ համար գրում, այդ թվում նաև չլինելով իրավաբան։ Հաջորդը գիտենք, որ Արման Բաբաջանյանին, որ էլի ազգային ժողովի պատգամավորը եւ էլի հսկայական աշխատավարձ ու պարգև ավճարի ստանում, հարմար չի գնալ մեր հայրենիքը պաշտպանել։ Հիմա ես նախատեսում եմ այս մարդկանց կենսագրականներն ուսումնասիրելով, նախատեսում եմ ճշտել, թե ի վերջո որտեղ են այս մարդիկ այս պահին, երբ որ ազգային մոբիլիզացիա է, երբ որ յուրաքանչյուրը տնային տնտեսուհուց, վարորդից սկսած մինչև ուրեմն բարձրաստիճան որոշ պաշտոնյաներ, թե այս մարդիկ որտեղ են գտնվում, երբ որ այս մյուսները պատրաստ են իրենց հայրենիքի համար կյանքը իրոք զոհաբերել։ Ինձ հետաքրքիր է որտեղ են մեր նախարարները, որ այդպես կլինիկական փորձարկումներ են անում, որ այդպես Լանզարոտեի կոնվենցիա են բերում մտցնում մեր երկիր, որ մանկապղծություն են անում, որ ապաստարաններ են կառուցում տրանսգենդերների համար եւ մեր երեխաներին Լանզարոտեի կոնվենցիայի համաձայն մեզանից տանելու համար։ Սա ուրեմն սա անպայման այսօր մենք կպարզենք։ Եվ քանի որ այսօր նշում է, որ վճռական օր է սպասվում, ինչ եք սպասում։ Միանշանակ հաղթանակ, ես այլ բան չեմ սպասում։ Գիտեք, այստեղ շատ կարևոր է անդրադառնալ մի հարցի։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում թուրքերի գործակալները սերմանում են հակառուսական տրամադրություններ։ Ես այդ թուրքի գործակալներին ուզում եմ հարցնել, բա ուր է ձեր թիկունքը, որտեղ են այն մարդիկ, ովքեր ձեզ բերել են այսօր իշխանության, եւ ձեզ վճարում են, որ դուք հակառուսական տրամադրություններ սերմանեք, որ դուք պարակտում, հերթական պարակտումը մտցնեք մեր ազգի մեջ, ինչու նրանք չեն Թուրքիային, որ իրենց դաշնակիցն է, չեն կանգնեցնում, չեն ասում մեկ րոպե, դու իրավունք չունես ՆԱՏՕ-ի զորքը օգտագործելու ուրեմն Արցախի եւ Հայաստանի Հանրապետության դեմ։ Այդ ինչպես է ստացվում, որ մի քանի երկու օր առաջ մեր Հայաստանի սահմանը հատած
ԱԹՍ-ները խոցվում եւ վնասազերծվում են հայ-ռուսական հակաօդային պաշտպանության միջոցով։ Մարդիկ, դուք հասկանում եք, որ ձեր կյանքը այսօր փրկվել է Հայաստանի եւ Ռուսաստանի բարեկամության շնորհիվ։ Լինելով բացարձակապես հայամետ եւ վստահ եմ ես, որ մենք պետք է լինենք լավ հարաբերությունների մեջ մեր եղբայրական պետությունների հետ, բացի մեր երկու թշնամիներից մնացած բոլոր պետությունների պետք է լինենք լավ դիվանագիտական հարաբերությունների մեջ։ Ես վստահ եմ, որ այսօր մեզ անհրաժեշտ է Ռուսաստանի Դաշնության օգնությունը։ Ինչ է նշանակում Ռուսաստանը առաջարկել է իր օգնությունը, իսկ Նիկոլ Փաշինյանը այդ օգնությունը մերժել է։ Կարող եք ինձ բացատրել։ Ինչ է սա նշանակում։ Արդյոք սա չի նշանակում, որ Նիկոլ Փաշինյանը անտարբեր է, մեղմ ասեմ, անտարբեր է մեր հայ երիտասարդների կյանքերի նկատմամբ։ Ինչ է թե իր տերերը իրեն ասել են հանկարծ Ռուսաստանին դու ուրեմն տեղ չտաս։ Սիրելիներս, դուք հասկանում եք, որ այսօր Ուկրաինան ինչ-որ հայտարարություններ է անում քաղաքական, թեև այնտեղից նաև քաղաքական հայտարարություններ կան, որ ոչ էլ օգնելու են Ադրբեջանին։ Բելորուսը չենք հասկանում, թե այդ ինչ խաղեր է տալիս։ Վրաստանը բացարձակապես ես չեմ հասկանում, թե էսի ինչ դիրքորոշում է դրսևորում։ Դե Ադրբեջանը, Թուրքիան հարձակվել են։ Իսրայելը զենք է մատակարարում։ Անգամ ես սարսափում եմ սա պատկերացնել եւ սրան հավատալ, բայց անգամ կա տեղեկատվություն, որ Գերմանիայից դեպի Բաքու կան թռիչքներ եւ խոցված զենքերից հրապարակումներ եղան, որ կա գերմանական զենք։ Ես պարզապես հրաժարվում եմ հավատալ, որ կարող է Գերմանիան զենքով մատակարարել Բաքվին, բայց կան հրապարակումներ, որ Գերմանիայից Բաքու թռիչքներ են։ Այս ամբողջ ուրեմն խմբի դեմ ոնց եք պատկերացնում մենք մենակով Նիկոլի շնորհիվ, Փաշինյան Նիկոլի շնորհիվ ուրեմն սննդի, այն որ ինքը հիշում եք հայտարարեց մեր սննդի պաշարների մասին, այդ իրավիճակում գտնվելով մենք առանց մեր եղբայրական պետությունների ոնց կարող ենք դիմակայել։ Գիտեք, այստեղ ոչ ստրկանալու պահ կա, ճիշտ պահեք ձեզ, ոչ ստրկացեք, ոչ ման, բայց երբ որ դուք այսօր ձեր դիվանագիտական հարաբերություններում գնում եք Ռուսաստանի դեմ, իբրև սխալմամբ կոճակ եք սեղմում։ Երբ որ դուք Իրանի հետ ուրեմն դիվանագիտական հարաբերություններն եք փչացնում, այն պարագայում, երբ որ ուրեմն Սյունիքի հետ կապը Իրանի շատ կարևոր է, որպեսզի թշնամին Սյունիքը մեզանից չփոկի, այս դուք ես ինչով եք մտածում։ Բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր, հիմա տեսեք, արդյոք ես կամ այլ մարդիկ, ովքեր հայամետ են, ուրեմն թշնամանք ենք սերմանում այլ պետությունների հանդեպ։ Իհարկե ոչ, մենք ասում ենք, մենք բոլորի հետ պետք է լավ լինենք, բայց մենք պետք է գրանցենք, ֆիքսենք այն բոլոր միջազգային հայտարարությունները, որ վաղը մենք դրան պետք է արձագանքենք։ Այսպես սա չի անցնելու, մենք պետք է գրանցենք բոլոր քաղաքական գործիչների հայտարարություններն ու գործունեությունը, որ մենք վաղը դրան արձագանքենք։ Ինչ է նշանակում հայկական ժամանակ օրաթերթում Նիկոլ Փաշինյանը անստորագիր հոդված է հրապարակում եւ ասում է մենք պետք է հետ գնանք բանակցային սեղան, որտեղ ներգրավվի նաեւ Թուրքիան։ Չհասկացա ինչ կապ ունի Արցախյան հիմնախնդրի հետ Թուրքիան։ Արդյոք պարոն Նիկոլ Փաշինյան դու այստեղ եւս մեկ անգամ հայտարարում ես, որ այո, այս հարցը պետք է Թուրքիայի հետ մենք կարգավորենք եւ ինչ որ զիջումների, փոխզիջումների գնանք, չի լինելու։ Հիմա ես հայտարարություններ չեմ անում, պետք է ժամանակը կգա եւ մեր պաշտոնական աղբյուրները կասեն մենք քանի զոհ ունենք, բայց նորից եմ ասում, բոլոր այն մարդիկ, Ստյոպա Սաֆարյան կլինի, չգիտեմ, Սաքունց կլինի, այն մեկը ոնց էր, Խզմալյան կլինի, չգիտեմ, Ճաղարյան կլինի, չեմ իմամ, ովքեր կլինեք, տիկնայք եւ պարոնայք, ես հասկանում եմ, մենք բոլորս լավ գիտենք, մեր ազգային անվտանգության ծառայություն լավ գիտի, թե դուք ովքեր եք եւ ում պատվերն եք կատարում, բայց ես շատ վատ եմ, ես դատապարտում եմ ձեր հակառուսական հայտարարությունները եւ ես կոչ եմ անում Փաշինյան Նիկոլին դիմել Ռուսաստանի Դաշնության, դիմել մեր հարևան Իրանին եւ խնդրել օգնություն, որովհետեւ այսօր առանց իրենց օգնության մենք չենք կարողանալու։ Թեև մենք շատ ուժեղ ենք
3 միլիոն զինվորի դեմ, լավ 2.990.000 զինվորի դեմ, ոչ թուրքը բան կանի, ոչ տերորիստը որևէ բան կանի, ոչ Իսրայելը, ոչ էլ առավելապես հող պաչելու հետ սեր ունեցող Մեհրիբան Ալիևան։